Maxi Ultimate Maxi'nin çöre gitmişim. Çö. Şu şeye zatakrımı. Ha, ben Karabağ'ın patirazım ya. Չէ, մոռացել եի երևի։ Շուշի ազատագրման օրն է այսօր։ Որ ամյակն եք ախտել։ Ամյակը չեմ կարող հիշել։ Ոնց ցեթի հարցա, բա վիրավորեցիք, այդ հարց չտվեցիք։ Դե Շուշի ազատագրումը հաջորդ օրն է հայնական մեծ պատերազմը։ Իսկ բանին չեմ հիշում։ Չէ։ Շուշի ազատագրումը։ Ահա, Շուշի ազատագրումը։ Դժվարանում եմ։ Կներեք։ Շուշի ազատագրման օրն այսօր Շուշին ազատագրվեց ազերբայջանցիներից։ Ինը գիտեմ, բայց ո՞նց է, չգիտեմ։ Ոչ։ Շուշի ազատագրվեց։ Հա, կներեք։ Չէ։ Մայիսի 9-ը։ Ահա, մայիսի 9-ը Շուշի ազատագրման օրն է եւ երկրորդ համաշխարհային պատերազմն, երբ որ Ռուսաստանը հաղթեց, հաղթանակի օրը։ Ինչ-ի՞ Շուշի ազատագրման գորամյակն եք հիշում։ Չէ, ճիշտ ասած չեմ հիշի։ Չգիտեմ ճիշտ ասած որ ասեմ, ինին գիտեմ, բայց ուտը չգիտեի։ Ինչու՞։ Նույն Շուշի ազատագրման օրն է, հենց մայիսի 8-ը։ Ահա, ճիշտ է։ Չէ, հելի չեմ հիշում։ Հիշողությունս արդեն։ Շուշի ազատագրման օրը։ Որ ամյակն եք հիշում։ 91-ից հետո։ 92-ից 91-ի չեն ավարտել։ Մայիսին լավ գիտեմ, բայց ուտը չէ։ Ինչ օր է մայիսին։ 9-ը հաղթանակի օրը։ 40 հայրենական պատերազմի։ Ուրիշ։ Եվս մեկ հաղթանակ ունենք այդ։ Ղարաբաղյան շարժման երևի հաղթանակները։ Շուշի ազատագրման։ Շուշի, հա, Ղարաբաղի, հա։ Որ ամյակն են։ Դե 88 թվին էր, չէ՞, 88 թվին, 89 թվին, թե հաշվենք, չգիտեմ, մոտավորապես։ Ինչպես ազատագրվեց Շուշին, չէ՞։ Դե հայկական մարդիկների, ազատամարդիկների շնորհիվ ազատագրվեց, ինչպես ազատագրվեց, զոհեր եղան, իհարկե։ Որ ուղղություններով գրավեց այդ Շուշին։ Լաչինի կարիդորը։ Դե այդ մոմենտները արդեն չեմ հիշում ես։ Շուշի ազատագրման օրն է։ Որ ամյակն է։ Հա, այդ մեկը կարողա չհիշեմ ճիշտ ասած, բայց ոչ Շուշին հիշում։ Կներեք, ուղղակի մի քիչ շոկի հետ կապված է հիշողությունս։